Ուրեմն բարև ձեզ, հարգելի մասնակիցներ, հուսամ լավ եք, շատ ուրախ եմ, որ միացել եք, այսօր խոսելու ենք ֆեմինիզմից և կանանց նկատմամբ բռնությունից, խոսելու ենք դրա հիմնական տեսակներից և կանխարգելումից և ինչ կարող ենք անել մենք, որպես հասարակության անդամ, երբ տեսնում ենք, հանդիպում ենք բռնությունը մեր կյանքում։ Ես ուզում եմ մենք սկսենք մի քանի կարևոր հաստաբաներ, պնդումներից, մենք նախորդ անգամ օրինակ խոսում էինք կարծրատիպերից, կհիշեք, ովքեր որ մասնակցում էին, խոսում էինք ավանդապաշտությունից և կարծրատիպերից և դրա դերը, այսպես ասած, մեր կյանքում, հիշում եք, որ խոսեցինք ու ասեցինք ինքը մազի ռեզինի նման այդ ավանդապաշտություն ու կարծրատիպը, ինքը դնում մեզ այս օղակի մեջ ու չի թողնում, որ մենք դրանից դուրս գանք, հենց մենք փորձում ենք դրանից դուրս գալ, մեզ ասում են, սա ֆեմինիստ է հաստատ, սա այլ արժեքներ է կրում, վայ, դրանք շատ վտանգավոր են մեր հասարակության համար, այսինքն փորձում են այդ մարդուն թիրախավորել ու ասել սա վատ է, հենց դու մի փոքր դուրս ես գալի այդ ավանդապաշտական կարծրատիպային մտածելակերպից։ Դրան զուգահեռ շատ հաճախ մեր հասարակությունում օրինակ ասում են մենք կնամեծար ազգ ենք, երեխայամեծար ազգ ենք, բայց դրան զուգահեռ մի հատ իրականություն կա Հայաստանում, որ տեսնում ենք, որ ոչ կնամեծար ենք, ոչ երեխայամեծար ենք, որովհետև եթե մենք լինեինք այդպիսին, բռնության թվերը մեզ մոտ այսպիսի դրսևորում չէին ունենա։ Հենց այսօր առավոտյան մի դեպքի մասին, չգիտեմ, դուք կարդացիք, թե չէ, սոցիալական ցանցերում, Facebook-ում շատ տարածված է, որ փոքրիկ երեխային մանկապարտեզում աղջիկ երեխային 2.5 տարի խոշտանգումների են ենթարկել, այսինքն վատ են վերաբերվել այս երեխային, ցեխ են կերցրել, վառել են մաշկը, միայն նրա համար, որ իր հայրիկը Պակիստանից է, Հայաստանի, ոնց որ Հայաստանից չի, հայ չի, մայրիկն է, իսկ հայրիկը Պակիստանից է, ու միայն այս բանի համար, որ այս երեխային փաստորեն տարբերվում է, չէ, երևի մաշկն է մի քիչ ավելի թուխ, մազերն են մի փոքր այլ ձև, միայն սրա համար 2.5 տարի երեխաները և դաստիարակները այս երեխուն սենց վատ են վերաբերվել, վատ վերաբերվելը մի կողմ, բռնություն են կիրառել այս երեխայի նկատմամբ, այս դեպքը ինչ է ցույց տալիս մեզ բոլորին, որ անգամ ամենա, չգիտեմ, երեխան, որ պետքա պաշտպանված լինի, որ իր նկատմամբ պետքա բռնություն չլինի, մեր երկրում ցավոք սրտի կա, և ֆեմինիստական տեսանկյունից ենք, եթե նայում ենք այս հարցին, չեմ ուզում կենտրոնանանք միայն ֆեմինիզմը դիտելով կանանց պայքար, այո, ինքը նախ և առաջ կանանց պայքար է, բայց ֆեմինիզմը արդարության պայքար է նաև, ինքը մի շարժում է, որը բարձրաձայնում է անարդարությունը, որ ասում է, ստեղ խնդիր ունենք, ստեղ պրոբլեմ ունենք, եկեք խոսենք սրա մասին, եկեք պայքարենք, բարձրաձայնենք սրա մասին։ Հիմա կոնկրետ այս մի օրինակով ինչ հասկացանք, որ մեր հասարակությունը շատ ծայրահեղ է վերաբերվում բոլոր այն մարդկանց, ովքեր տարբերվում են իրանից, փաստացի։ Ես ուզում եմ մենք էլի քննարկենք կարծրատիպեր։ Կարծրատիպերը այս իրականում շատ չեմ դրել, այս 3-ն եմ ուզում քննարկենք։ Առաջինը մարդու ծեծած, վարդի ծեծած, մյուսը կինաբուրդը ինչքան ծեծես կփափկի, և 3-ը ով չի ծեծել իր կնգան, վայ կտա իր ծնկան, էլի, ծնկներին, այսինքն սենց կխփի, եթե չես ծեծել կնոջը, ծնկներիդ կխփես, էլի, այսինքն կփոշմանես հաստատ։ Ինչ եք կարծում այս պնդումների մասին, լսել եք սրանց մասին, ասում են ձեր շրջապատում, թե նորություն էր սա։ Ինձ համար մեծ նորություն էր սա, երբեք չեմ լսել իմ շրջապատում նման արտահայտություններ, զարմացած եմ մի քիչ։
Լավ, շնորհակալություն Ռուզաննա ջան, իսկ ուրիշները ով է լսել, լավ, սենց ասենք, ինչ որ մեկը լսել էր, մարդու ծեծած, վարդի ծեծած։ Առաջինը լսել եմ։ Սրանք ժողովրդական ասացվածքներ են, այսինքն որքան էլ ծիծաղալու կարող է մեր համար հիմա լինի, հա, այս ինչ հետամնաց բաներ են, Ռուզաննան ասում է, որ ընդհանրապես չի էլ լսել, բայց սրանք ժողովրդական ասացվածքներ են, այսինքն ժողովրդի մեջ տարածված արտահայտություններ, նախադասություններ են, հա, ու մանուն շատ կարևոր բան ասեց, այո, տարածված է, լսել եմ։ Խոսքի մեջ, հա, մարդիկ նստում են, ասում են, վայ, մարդու ծեծած, վարդի ծեծած, հա, վարդի պես է, ինչ ես ոնց որ դրանից նեղվում, կամ ասում են, հա, կինը բուրդ է, ինչքան ծեծում ես, ինքը ավելի է փափում։ Ինչի եմ ես դրել այս արտահայտությունները, ուզում եմ, որ սրանից սկսենք։ Սրանք մեր ժողովրդի մեջ են։ Մանուն շատ կարևոր բան ասեց, այո, ժողովրդի մեջ են եւ սրանք այսպես ասած մարդկանց լեզվի վրա են, ցավոք սրտի լեզվի վրա են։ Ու նենց չի որ սրանք վերանում են, հա, հատկապես իրանք սկսել են տարածվել 19-րդ դարից, այսինքն հիմա 21-րդ դարն է, պատկերացրեք 2 դար առաջ արդեն կային, այս սրանք ասում էին, հա, այս մարդու ծեծած, վարդի ծեծած, կամ կինը բուրդ է, ինչքան ծեծես կփափի, սրանք արդեն իսկ կային, հա, պատկերացնում եք 2 դար առաջ, ու այսօր հլը իրանք կան։ Ինչ է դա նշանակում, որ դա մեր մտածողությունն է, ցավոք սրտի, հա, եւ այս մասով կնոջ նկատմամբ բռնությունը, ծեծը, վիրավորանքը, վատ վերաբերմունքը, հա, կնոջ նկատմամբ, այս մեր մտածողությունն է, ցավոք սրտի։ Ոչ բոլորի, այո, եւ ժամանակները անշուշտ փոխվում են, գնալով ավելի լավանում, ավելի այո, քչանում են բռնության դեպքերը, բայց միևնույնն է, հա, քանի դեռ մենք ունենանք մասնակիցներ, որ կասեն, այո, լսել եմ, հա, ինչպես Մանոն կամ Անահիտը ասեցին, ուրեմն մենք ունենք խնդիր։ Շատ են լսել, երբ հատկապես մարզերում ենք լինում, հա, հատկապես գյուղական ինչ-որ համայնքներում մարդիկ օգտագործում են ամեն դեպքում։ Բայց այո, Ռիփսիմեի նշածը օրինակ շատ ավելի են օգտագործում, որ ասում է, եթե ծեծում է, ուրեմն քեզ սիրում է, հա, այս արտահայտությունը ռուսական ֆիլմերում են շատ ասում, հա, կարող է ֆիլմերից լսեք, սերիալներից լսեք, հա, որ այս ամեն ինչը անդադ ասում է։ Հիմա ուզում եմ սահմանենք, հա, մենք ինչ հա, բռնությունը ինքը իրականում ընդհանրապես բռնությունը ոչ թե կանանց նկատմամբ, ինքը ֆիզիկական ուժի եւ իշխանության կամ դրա սպառնալիքն է։ Նախ քո նկատմամբ դու կարաս ինքդ քեզ բռնության ենթարկես, օրինակ, չգիտեմ, վնասես քեզ, հա, կամ ինքնասպանության փորձ կատարես, հա, այս ամեն ինչը օրինակ բռնության դրսևորումներ են։ Դու կարող ես այդ բռնությունը կիրառել այլ անձի նկատմամբ, օրինակ երեխայի նկատմամբ, կնոջ նկատմամբ, հաշմանդամություն ունեցող անձի նկատմամբ, տարեցի նկատմամբ, հա, տատիկ, պապիկի նկատմամբ, այսինքն դու էլի կարող ես գնալ ու իրան բռնության ենթարկել։ Դու կարող ես խմբի նկատմամբ կիրառել այս ֆիզիկական ուժը, հա, ֆիզիկական ուժ ասելով որն է, ես ուժեղ եմ, ես խփում եմ, ես չգիտեմ, վնասում եմ այդ մարդուն, հա, խմբի նկատմամբ, օրինակ նույն ընտանիքը ինքը խումբ է, հա, ես ենթադրենք ծեծում եմ ընտանիքի բոլոր անդամներից, հա, ընտանիքի նկատմամբ, խմբի նկատմամբ բռնությունը եւ մյուս տեսակը համայնքի նկատմամբ, հա, կարաս էլի դու ինչ որ մի մեծ մարդկանց խմբի օրինակ բռնության ենթարկես եւ ինքը շատ կարեւոր է որ արձանագրենք մարդու իրավունքների խախտումը, ոչ մեկ չպետք է ենթարկվի բռնության, ոչ մի արդարացում, ոչ մի բայց չկա բռնության դեպքում, բռնությունը բռնություն է եւ ինքը շատ վատ երևույթ է։ Ես ուզում եմ, որ մենք մի հատ վերհիշենք մեր նախորդ անգամ քննարկած այս կարևոր
գրաֆիկը, հա, այսպես ասած, մի հատ հիշենք։ Կհիշեք, որ խոսում ենք գենդերային հավասարության մասին նախորդ անգամ։ Մենք ասեցինք, որ հասարակությունում կան կարծրատիպեր, կան դերեր, հա, որ տղամարդկանց են բնորոշ, օրինակ ուժեղ տղամարդ, ասենց, չգիտեմ, ինչ էլ հատկանիշներ կան, չլացող տղամարդ, հա, տղամարդը չի լացում երբեք, կամ ասում ենք ինքը միշտ ուժեղ է, ինքը ավելի դիմացկուն է, հա, երբ մենք ամփոփում ենք այս բոլոր կարծրատիպերը կամ մեր սպասելիքները տղամարդուց, հա, ինչ ենք մենք սպասում, որ տղամարդը լավ տղամարդը պետք է լինի, չէ, փող աշխատի, չգիտեմ, աշխատասեր լինի, գնա ուժեղ լինի, բաներ կարողանա բարձրացնել, հա, այս մեր պատկերացումները, երբ մենք բոլորը ամփոփում ենք, մենք հստակ տղամարդկանց վերագրում ենք ուժ եւ իշխանություն։ Ջաննան գրել է կանայք ավելի ուժեղ են, համաձայն եմ, շատ հարցերով են ավելի ուժեղ։ Այս մասով ուղղակի ուզում եմ հիշենք, հա, որ տղամարդկանց, այո, ուժեղ են, Ժաննա ջան, համաձայն եմ տեսել, բայց մեր հետ համաձայն չեն լինի շատ այլ ավելի ավանդապաշտ մտածող հասարակության անդամները, հա։ Եթե ամփոփում ենք այսպիսով տղամարդկանց վերագրվող այս դերերը, կարծրատիպերը եւ սպասելիքները, իրանք իրար մեջ ամբողջը իրար հետ գալիս են եւ ամփոփվում են ուժի եւ իշխանության մեջ։ Ուզում եմ սա հիշեք, հա, ուժը, իշխանությունը տրված է տղամարդուն մեր հասարակությունում։ Սրան զուգահեռ կանանցը երբ նայում ենք, հա, մենք ասում ենք, որ կանայք ավելի թույլ են, ավելի հարմարվող պետքա լինի կինը, երբ լացում է, ասում են, դե ոչինչ, ինքը աղջիկ է, հա, կարա լացի, իսկ տղայի դեպքում չի կարելի, աղջկան ամեն ինչ թույլատրելի է ավելի, հա, թեթև են նայում աղջկա դեպքում, դե լավ, ոչինչ, աղջիկ է, կամ ասում ենք ամուսնան է, կգնա, սենց ավելի ուրիշ ձև են աղջկան վերաբերվում, չէ, եւ երբ էլի այս սաղ ամփոփում ենք այս դերերը, կարծրատիպերը եւ կնոջից կամ աղջկանից մեր սպասելիքները իրանք ամփոփվում են հնազանդության եւ առաքինության մեջ, այն եկեղեցում, որ ասում են հնազանդ ես, ասում է այո, այս պատահական չի, հա, էլի ոնց որ սա շատ լավ ցույց է տալիս, թե ինչ դիրքում ենք մենք դնում կնոջը մեր հասարակությունում, հնազանդի։ Ու այս շատ կարևոր գաղափարներ են, հա, ուժը եւ հնազանդությունը։ Հիմա այս տանում ենք բռնության ոլորտ, հա, երբ խոսում ենք բռնությունից։ Ինչ ենք տեսնում, հա, որ տղամարդուն մենք հասարակության մեջ ասում ենք, որ ծեծելը դա ուժի ցուցանիշ է, հա, երբ օրինակ, չգիտեմ, կռվում են, չէ, տղաները, նորմալ է, որ տղաները կռվեն, իրար ծեծեն, մի հատ է բոքսեն, մի հատ է խփեն։ Աղջկա դեպքում դա անընդունել է, կասեն, աման, այս ինչ աղջիկ է, որ ծեծում է, չէ։ Այս ուզում եմ շատ հիշենք, ու որտեվ սրան մենք հեսա անդրադառնալ ենք։ Մենք չաթում էլի ունենք գրված, Ժաննան է գրել, ժամանակները փոխվում են, հայացքները եւս, այո։ Ես 22 տարի արդեն աշխատում եմ գյուղի դպրոցում։ Գյուղական միջավայրի հետ երկարատև շփումից դուրս գալով կարող եմ ասել, որ կարելի է մարդկանց եւ հայացքները ավանդական կամ հնացած փոխել։ Ես ձեզ հետ համաձայն եմ, Ժաննա ջան, իհարկե կարելի է փոխել եւ փոխվում է բարեբախտաբար։ Անահիտն է գրել է կրթական ցածր իրազեկում, ավանդական մտածելակերպ մեր գլխավոր խնդիրն է։ Համաձայն եմ, իրազեկումը շատ կարևոր է, այդ մտածելակերպի փոփոխությունը եւս, բայց ես ուզում եմ, որ մենք չֆիքսվենք, հա, գյուղական համայնք, չֆիքսվենք ավանդական մտածելակերպ, մեր հասարակությունն է տենց, ժողովուրդ ջան, մեր հասարակությունում խրախուսվում է բռնությունը, մեր հասարակությունում ծեծով հարց լուծելը նորմալ է դիտվում, ցավոք սրտի։ Ես ուզում եմ մի հատ պարզ օրինակ բերեմ մեր բոլորի ընտանիքներից, ում ընտանիքում կա փոքր երեխա։ Ինչ ենք ասում, տենց 4-5 տարեկան երեխեքին։ Ասում ենք դու կյանքում առաջինը չխփես, բայց եթե քեզ խփում են, ֆռա մի հատ էլ դու խփի, հա։
Այս շատ տարածված է հայ ընտանիքներում, հա, դա կապ չունի գյուղից ես, քաղաքից ես, Երևանից ես, քաղաքի կենտրոնից ես, հարուստ ես, աղքատ ես, հա, այս մտածողությունը, ու քանի դեռ մենք ունենք այս մտածողությունը, որ նորմալ է խփի, կարելի է խփելը, մենք ունենանք նաև կանանց նկատմամբ բռնություն, որովհետև ի վերջո էլի գալիս ենք այդ դրան, հա, որ հնազանդությունն է, հա, թույլ տալիս, որ իրանք ծեծեն։ Բայց ես ուզում եմ ուղղակի մենք ֆիքսենք, հա, այս կարևոր բաները մեր կյանքում մենք չենք խորանում սրա մեջ։ Երբ մեր քույրը օրինակ իր երեխուն ասում է, Արամ, դու չխփես առաջինը, բայց եթե քեզ խփում են ֆռա խփի, առաջի հայացքից դե չենք խորանում, ասում ենք, հա դե երեխա լավ 4 տարեկան, հիմա կխփեն, թող ինքն է մի հատ խփի, այդ ինչ խփելա հոճի սպանելու բան։ Բայց սա փոքր տարիքից երեխու մտքի մեջ դնում է այս կարևոր գաղափարը, ծեծը, որ նորմալ է, որ դա թույլատրելի ինչ-որ մի բան է, որտեղ մաման ասել է խփի։ Վաղ այս մեր Արամը, որ մեծանում է, ինքը նաև մտածում է, դե լավ, կարամ կնոջս է խփեմ, երեխուս է խփեմ, ինչ ա եղել։ Սա թույլատրելի բան է, մամաս այն ժամանակ, որ ես 4 տարեկան էր խփի։ Հետո ինքը մեծանում է, հա, անընդհատ իրան այս հասարակությունը ասում է, որ խփելը նորմալ է։ Դրա համար եմ ես ուզում ասեմ, որ ցավոք սրտի մեր հասարակությունը խրախուսում է բռնությունը։ Երբ նաև խրախուսման մի ձև է այդ, հա, որ չի պատժվում բռնությունը։ Օրինակ մի հատ, չգիտեմ, փողոցում մեկը մյուսին խփի, դա չպատժվող բան է, ասեն, դե լավ, ինչ մի պատմություն եք սարքում դրանից։ Բայց կարևոր է նաև մեր վերաբերմունքը հասարակության բռնության նկատմամբ։ Երբ օրինակ ինչ-որ մի դեպք է գրված լինում, ես շատ եմ ուսումնասիրել, շատ եմ փորձել հասկանալ, հա, ենթադրենք գրած է ամուսինը ծեծել է կնոջը, չգիտեմ, մի հատ հոդված է, տակը բոլորը գրում են, իսկ ինչ ա արել կինը, որ ծեծել է ամուսինը, ինչ կապ ունի կինը ինչ ա արել, այդտեղ պետք է միանշանակ ամոթ ասել ծեծողին, ոչ թե փորձել խորանալ, այ որ կինը կանաչ շոր էր հագել դրանից եղավ, կամ որ կինը մազերը երկարը չէր, չգիտեմ, կապել դրանից եղավ։ Դու պատճառ միշտ էլ կգտնես, հա, բայց պատճառ չկա բռնության պատճառը այ այստեղ է, այ այս երկու սլայդերի մեջ է, հա, որ մեկին ասում են դու հնազանդ ես, այն մյուսին ասում են ծեծի, նորմալ է, կինն է, ոչինչ, քո կինն է, ծեծի։ Մենք երբ խոսում ենք կանանց նկատմամբ բռնությունից, նաև դրան ասում ենք գենդերային բռնություն, հա, այս բառը ուզում եմ հիշեք ուղղակի, որ կանանց նկատմամբ կամ գենդերային բռնություն, դրանք շատ հաճախ հոմանիշ բառեր են, այսինքն նույն ձև են կիրառվում, երբ ասում են գենդերային, նկատում են կանանց նկատմամբ։ Ինչի, որովհետև սա պայմանավորված է բռնության այս տեսակը, ինքը տեսակ է առանձին, հա, այս գենդերային կամ կանանց նկատմամբ բռնությունը։ Տեսակը իր պարագայում բռնության ենթարկվում են կանայք հիմնական։ 90% դեպքեր կանանց ու աղջիկների նկատմամբ է։ Եվ ինչպես տեսնում եք սահմանումից, ինքը սեռի հիմքով է։ Այսինքն, եթե դա լիներ տղա կամ տղամարդ, իրան չէին ծեծի։ Քանի որ ինքը կին է, ինքը թույլ է, չի պատասխանելու, չի կոպիտ ասած իրան խփեցին, ինքը չի ֆռալու մի հատն է, ինքը խփի։ Դրա համար է, հա, դա գենդերային բռնություն։ Գենդերային բռնության ամենատարածված ձևը արդեն հենց իր ներսում, հա, կամ կանանց նկատմամբ բռնության, ընտանեկան բռնությունն է։ Ընտանիքի ներսում կանանց ամենաշատն են բռնության ենթարկում եւ դա հիմնականում արվում է ամուսինների կամ իրանց զուգընկերների կողմից։ Եթե հետ գանք այս գենդերային կամ սեռով պայմանավորված կանանց նկատմամբ բռնությանը, հա, ասում եմ նորից, հիմնականում տուժում են կանայք եւ աղջիկները, դեպքերի, ասենք 100 դեպքից 90-ը կանանց նկատմամբ եւ աղջիկների նկատմամբ եւ ամենատարածված տեսակը ընտանեկան բռնությունն է, այսինքն ընտանիքի ներսում կնոջ նկատմամբ բռնությունն է, կանանց նկատմամբ բռնության ամենատարածված տեսակը։ Եթե փորձենք իրան սահմանել, ապա ինքը սեռի հիմքով անձին
ֆիզիկական, սեռական կամ հոգեբանական վնաս կամ տառապանք պատճառող ցանկացած արարքն է, հա, ֆիզիկականը դա ծեծն է, սեռականը արդեն անձի սեռական անձեռնխելությանն է ուղղված, հա, սեռական բռնության տեսակը, օրինակ բռնաբարությունը, սեռական ոտնձգությունները, հա, մենք կխոսենք հեսա մի փոքր այդ ամեն ինչի մասին, կամ հոգեբանական վնաս եւ տառապանք պատճառելը, հա, հոգեբանական օրինակ պատկերացրեք, որ ամեն օր այդ մարդուն օրինակ ասում են տնից դուրս չես գալու, շոր քեզ չեն կառնելու, կոշիկ քեզ չեն կառնելու, հա, որտեվ ինչի պետքա դու հագնվես դուրս գաս, հա, ուրիշ տղամարդիկ քեզ կտեսնեն, այսինքն այս խանդը կամ այս նման վերահսկող ինչ որ բաները, դրանք հոգեբանական բռնության դրսևորումներ են, ու ցավոք սրտի sense դեպքեր շատ կան, հա, որ կնոջը օրինակ ասում են տանից դուրս չես գալու, իրան չեն ծեծում, իրան չեն, չգիտեմ, սեռական բռնության կիրառում, բայց իրան նկատում այս ճնշումն է, անընդհատ ու այս մարդը ենթարկվում է եւս բռնության։ Շատ է այդ կարծիքը, օրինակ ասում են ալկոհոլ է օգտագործում այդ ժամանակ է բռնությունը շատ, կամ ասում են անապահով աղքատ ընտանիքներ մաշա, չէ, էդ էլ, հա, ինչ որ մի ձև արդարացում է։ Տեսեք, ասում ենք հիվանդ է այս մարդը, դե ծեծում է, հիվանդ չի, ինքը շատ առողջ, շատ լավ իրան վերահսկում է, շատ կարողանում է իր հույսերը պահել։ Ես որպես մարդ, ով 7 տարի աշխատել է ընտանեկան բռնության ենթարկված կանանց հետ, կարող եմ դա ձեզ ասել։ Ես հանդիպել եմ բռնարարների, այսինքն այն մարդկանց, ովքեր ծեծում են, որոնց որ տեսնեք լավ հագնված, շատ վերահսկողությունը տեղը, ընդհանրապես հիվանդ եւ տհաճ չեն, բայց այնպես են ծեծում իրանց կանանց ու երեխեքին, որ ուղղակի ես տենց բաներ չեմ տեսել, այն ամենավատ ֆիլմում է չես տեսել, դրա համար այս հասկանում եմ, որ կարծիքա, բայց այս տենց չի, այս էլ ինչ-որ մի ձև մենք արդարացնում ենք, որովհետև մենք չենք կարողանում ընդունել, լավ, ոնց կարա մարդը ապրի ընտանիքում, հա, 10 տարի ու 10 տարի իր կնոջը անընդհատ ծեծի, այն չի տեղավորվում մեր ուղեղի մեջ, դրա համար փորձում ենք արդեն մտածել, լավ, ինչ է այն չի, հաստատ այս տղամարդը խմում է, հաստատ այս կինը մի բան այն չի անում, հա, չէ, չկա, ոչ մի բան չկա, ուղղակի ծեծում է, որովհետև կինը իր սեփականությունն է, ոնց ուզում է վարվի։ Ցավոք սրտի այդ ընկալումն է, որ դե դու իմ սեփականությունից ես քեզ չեմ թողում տնից դուրս գալ, չեմ թողում աշխատել, չեմ թողում գնալ ծնողների տուն։ Այս ամեն ինչը էլի վերահսկողության ձևեր են, հա, էլի մենք գալիս ենք նրան, որ տղամարդը վերահսկում է ու իր հեղինակությունն է ցույց տալիս կնոջ վրա, բայց հենց այստեղ է խնդիրը, որ մենք խոսում ենք հավասարության մասին, հա, երբեք ես վստահ եմ առողջ ընտանիքում ոչ տղամարդու մտքով չի անցնի, չէ, ասի կնոջը տնից դուրս չգնաս ծնողներիդ տուն, հա, ընդհանրապես, որտեվ կա հարգանք, կա վստահություն, երբ կա հարգանք եւ վստահություն զույգի մոտ, արդեն անգամ միտք չի առաջանա, որ չգիտեմ, կինս կարա ինչ-որ վատ բան անի, հա, մենք միշտ նաև այս խնդիրը ունենք, որ խանդը, օրինակ, շատ ռոմանտիզացնում ենք, նույն ֆիլմերի մեջ, հա, խանդում է, տանջվում է, ու դա ռոմանտիկ է ներկայացում, հա, այդ սերիալային ձևով է ներկայացում, բայց խանդ ինքը առողջ բան չի, սահմանափակելը տնից դուրս գալ թույլ չտալը, դա ռոմանտիկ չի, դա ոնց ասեմ, գրքի հերոսուհու, ռոմանի հերոսուհու մասին չի, հա, խոսքը գնում, դա մեր կենցաղի եւ առօրյայի մասին է խոսում, որը ի վերջո ձնագնդի պես է, ինքը գնալով մեծանում է, վերջում դառնում է մի հատ մեծ գունդ ու արդեն մենակ հոգեբանական չի, հա, արդեն ծեծել է սկսվում, խանդը իր բնույթով, հա, հոգեբանական տեսանկյունից, ինքը քայքայող բան է, մարդու ներսից քայքայում է խանդը, հա, հետևաբար ինքը լավ բան չի կարող լինել եւ սիրո հետ չի կարող համեմատել, անկախ ամեն ինչից, ինչ էլ անում է կինը, բռնությունը արդարացում չպետք է ունենա։ Այդ տեսեք դուք նշեցիք երբեմն իրավիճակներ են լինում, որ կինն է դրթում, կինն է իրավարկով, հա, այսպես ասած ստիպում, հա, որ տղամարդը բռնություն կիրառի իր նկատմամբ։
Ես ուզում եմ մենք պատկերացնենք ամենածայրահեղ իրավիճակը, հա, կինը դավաճանում է տղամարդուն, օրինակ, հա, այդ աններելի, անթույլատրելի միջադեպն է, չէ՞, մեր ավանդական ընտանիքներում, մեր մտածողության մեջ, հա, որ կինը դավաճանի տղամարդուն։ Պատկերացրեք տենց իրավիճակը, անգամ այդ իրավիճակում բռնությունը նախ հարցի լուծում չի տալի, հա, դավաճանել է, բաժանվի, դուրդ չի գալիս, թող, հա, չգիտեմ, լքի այդ կնոջը, գնա քո համար ավելի արժանի կնոջ հետ, այսպես ասած, հա, քո պատկերացումներով կյանք սկսի։ Ցանկացած իրավիճակում բռնությունը նախ ոչ մի հարցի լուծում չի տալիս։ Բացի նրանից, որ վնաս է պատճառում, ընդհակառակը ավելի վատ է անդրադառնում այդ ընտանիքի վրա։ Եվ երկրորդը, էլի, հա, մենք խրախուսում ենք այս ամեն ինչը։ Տեսեք, մենք կանանցով ենք ասում, կինը հրահրում է բռնություն, իսկ տղամարդը ինչ է անում։ Տղամարդը չի հրահրում բռնություն, դավաճանելով, խաղալով, դրսերում անցկացնելով իր հաճույքների համար, բա մենք ծեծում ենք տղամարդուն, չենք ծեծում, չէ՞, հա, ձերներս կտրած ապրում ենք մեր կյանքը։ Իրականում բռնության հաղթահարման հիմքը դրված է կրթության մեջ, ընդ որում դրված է փոքր տարիքի կրթության մեջ, եւ պատահական չասեցի, որ մանկապարտեզից պետք է երեխեքին սովորեցնել հարաբերություններ կառուցելու հմտություններ, հա, կապ չունի դու ընկերոջդ հետ ես, հարևանիդ հետ ես, կնոջդ հետ ես, վաղը ծնողիդ հետ ես, հա, այս շատ կարևոր նախապայման է, որ մենք չենք սովորեցնում, մենք շատ լավ մաթեմատիկա ենք սովորեցնում, 30 հատ ոտանավոր ենք սովորեցնում այդ երեխեքին, որը հետո մոռանում է, հա, իրար կյանքում պետք չի, բայց մենք կիրառական հարցեր չենք քննարկում այդ երեխեքի հետ, թե ինչ է հարգանքը, ոնց է այդ դրսևորվում, բայց նաև մենք ընտանիքում ունենք այս խնդիրը, հա, որ մենք նաև ընտանիքում մոդել ենք այդ երեխեքի համար բոլորս։ Եթե ես ամեն օր գալիս եմ տուն, հա, ու ծեծում եմ իմ երեխուն, ես ինքս մայր ծեծում եմ իմ երեխային, հետո նստում ասում եմ, վայ բալա ջան, պետքա հարգես դու ինձ, պետքա դու ինձ սիրես, պետքա իմ նկատմամբ սենց չի լինելու ինքը տենց կյանքում, հա, որովհետև ես արդեն իսկ օրինակ եմ, որ ծեծում եմ իրան նկատմամբ վատ եմ վերաբերվում ամեն օր, ու նաև ես ցույց եմ տալիս իմ երեխուն, որ ես քեզ շատ եմ սիրում, որտեղ ասում եմ անդադար, վայ ես քեզ շատ եմ սիրում, շատ եմ, բայց շատ սիրելով հանդերձ ես իրան ծեծում եմ ամեն օր, ցավացնում եմ իրան ամեն օր, իրան լավ չի իմ հետ, հա, այս շատ կարևոր երկու գործոններ են, կրթությունը եւ օրինակը, այն որ մենք ունենք ընտանիքներում, ու որ մեծացնում ենք, հետո սարքում ենք այն 3 տարեկան Արամիկին, հա, հիշում եք, որ ասեցի, Արամիկին ասում են մանկապարտեզում քեզ մեկը մատով կպավ, դու ֆրա իրան 2 հատ խփի։ Այս Արամիկը հետո մեծանում է, իր կինն է ունենում, իր երեխան էլի շարունակում է ծեծել, որտեվ իր մաման էլ էր իրան ծեծում, իր պապան իր մամային էր ծեծում, որովհետև դպրոցում իրան էին ծեծում, ինքը դպրոցում ծեծում էր ուրիշներին, այս շղթա է, էլի, փակ շղթա է, ու քանի դեռ մենք այս շղթայի մեջ ենք, մենք չենք կարող ասենք, որ մեր ընտանիքները առողջացել են ամբողջությամբ։ Դրա համար պետք է այս հիմքերը շատ կարևոր հասկանանք։ Մյուս բանը, որի մասին ուզում եմ խոսամ, որ արդեն իսկ մի փոքր խոսեցինք, որ բռնության պատճառն է անհավասար, այս կանանց նկատմամբ կամ գենդերային բռնության պատճառն է անհավասար ուժը եւ իշխանությունը, որը կա մեր հասարակությունում, հավասար չի ընտանիքում, երբ կա այս խախտվածությունը, հա, տղամարդը իշխանություն ունի, կինը հնազանդություն ունի, մենք գոր ունենում ենք կանանց նկատմամբ բռնություն, այդ որ ասեցի, սեփականության պես է վերաբերվում կնոջը։ Ես ասեցի եւ մի փոքր քննարկեցինք, մի փոքր չէ, բավականին երկար, որ բռնության պատճառ չէ։ Կնոջ կողմից բռնություն հրահրելը, օրինակ իր շպարով կամ հագուստով, հա, ասում ենք կարճահակ է, որ կարճահակ է պետք է բռնել սպանել, ասա երկար հագի, կամ ասա էսի էլ չհագնես, լավ չի, քեզ չի սազում, հա, կամ ասում ենք շատ հաճախ հաստատ էս կինը անբարոյական է, որ իր ամուսինը իրան ծեծում է, հա, էս էլ, հա, մենք միշտ ինչ որ մտքներիս մեջ կնոջը պիտակավորող
մտածելակերպ ունենք։ Մենք կյանքում չենք ասում, այս տղամարդն է մեղավոր, վերջ, այլ ոչ մի բան եկեք չքննարկենք։ Մենք միշտ ասում ենք, բայց ինչ հա արեք կինը, որ իրան ծեծել են։ Ես նոր չեմ ասում, նորմալ է այս մտածողությունն էլ է նորմալ, որովհետև մենք չենք պատկերացնում, հա, հատկապես այն մարդիկ, ովքեր բարեբախտաբար իրանց կյանքի ընթացքում առնչություն չեն ունեցել բռնության ենթարկված կնոջ հետ, այսինքն չունեն ծանոթ, չունեն հարազատ, հա, ով որ բռնության է ենթարկվում ամուսնու կողմից օրինակ, կամ չունեն, չգիտեմ, մոտ ինչ որ մարդ էլի, այսինքն որ իրանց էլ կպնի, այս շատ դժվար է հասկանալ։ Ես սկսե չէի հասկանա, բայց ես աշխատել եմ, ես 7 տարի ամեն օր հանդիպել եմ ծեծված կին, ամեն օր ես խոսել եմ այդ կնոջ հետ ու պատկերացրեք այդ 7 տարվա ընթացքում ես հարյուրավոր կանանց հետ եմ աշխատել եւ ես ձեզ կարող եմ ասել, հա, որ բռնությունը կնոջով չի պայմանավորված։ Կան շատ ավելի լեզվանի կանայք, հա, որ տեսեք ասում են լեզվին տվեց, ծեծեց ամուսինը։ Շատ այլ լեզվանի կանայք կան շատ ավելի կարճ հագնող եւ բանշպար օգտագործող, բայց իրանց չեն ծեծում։ Հետևաբար հարցը կինը չի, հարցը տղամարդն է։ Եվ շատ կարևոր է, որ մենք այստեղ հավաքվածներս 30 հոգով հավաքված ենք, հա, գոնե մենք այս սրա մասին մտածենք։ Մենք վաղը երբ լինի ինչ-որ միտեղ քննարկում մեր հարևանի տանը կամ դրսում կամ, չգիտեմ, դպրոցի բակում, հա, ծնողների մեջ, որ ասեն, այս ինչի կնոջը ծեծում է, այս ինչը, լավ է անում, որտեղ ինքը շատ լեզվան է, մենք ասենք, բայց ինչ կապ ունի լեզվանի լինելը։ Գոնե մենք այս 30 հոգիս տենց մտածենք, ասենք, բայց ինչ կապ ունի լեզվանի լինելը, հա։ Շատ այլ լեզվանի կանայք կան, ինչ ծեծում են, հա, այդ կանանց։ Խնդիրը եւ պատճառը ըստեղ տղամարդն է, ով որ ծեծում է, որովհետեւ վերաբերվում է այդ կնոջը որպես իր սեփականության։ Եվ վերջին բանը, հա, վերջին փաստը, որի մասին ուզում եմ խոսել, հա, կանայք վախենում են, ուղղակի վախենում են, որ կսպանվեն, հա, ես դες ամենայն անկեղծությամբ եմ ասում, որովհետև շատ դեպքեր են լինում, երբ տղամարդը ասում է, եթե ինձ թողես, կսպանեմ, կմորթեմ, դրա մասին ինքը չի պատմում ոչ մեկին, ես դες ասում եմ մի մարդ, ով շուրջ 7 շատ կանանց հետ է աշխատել, հա, այս տարիների ընթացքում։ Դրա համար ես ուզում եմ այս սլայդը ամփոփել ու ասել, հա, որ բռնության պատճառ չէ աղքատությունը կամ ալկոհոլը, հա, որ մենք էլի խոսեցինք սրա մասին, որ ասում ենք, սա աղքատ ընտանիքներին է բոլորը, շատ հարուստ ընտանիքներում կա բռնություն, հա, ուստեղ նյութականը չի, հա, հարցը, ուստեղ կրթությունը չի, եւ բարձրագույն կրթություն եւ կրթություն չունեցող մարդիկ են բռնության ենթարկվում, հա։ Ուղղակի աղքատ ընտանիքների, այսպես ասած, պատմությունները շատ ավելի հանրային են, քան այն հարուստների ընտանիքներն, հա, նրանք շատ լավ կարողանում են փագել, ծածկել, որ ոչ մեկ դրսից հանկարծ չիմանա եւ չլսի իրանց պատմության մասին։ Եթե անցնենք առաջ, ուզում եմ խոսենք բռնության տեսակների մասին, մենք ունենք մի փոքր խոսեցինք, բայց ուզում եմ ամփոփել, կանանց նկատմամբ բռնության տեսակներն են, հոգեբանական բռնությունը, օրինակ վիրավորանքը, ազատության սահմանափակումը, այս որ խոսեցինք, հա, չի թողում տնից դուրս գա, խանդում է, անդադ ճնշումներ է գործադրում այդ կնոջ վրա, ֆիզիկական բռնությունը, օրինակ ծեծելը, հարվածելը, կծելը, հա, որը որ մարմնի վրա է, այսինքն այդ մարմնական վնասվածքներն են, սեռական բռնությունը, օրինակ բռնաբարությունը կամ սեռական ոտնձգությունները, հա, սրանք կնոջ նկատմամբ բռնության սեռական բռնության տեսակներն են, տնտեսական բռնությունը, տնտեսական ասելով ինչի նկատի ունենք, որ եկամտի տնօրինում է լինում կամ ֆինանսական կախվածության մեջ է դնում, հա, տղամարդը իրանից։ Օրինակ ասում է 100
100 դրամ քեզ չեմ տա, որ չգնաս մամայիդ տուն, հա, սա ոչ թե չկա այդ 100 դրամը դրա համար չի տալ, այլ հատուկ, հա, հատուկ նպատակով, որ օրինակ դուրս չգա այդ կինը տնից կամ կինը գնում է աշխատում է, ամբողջ փողը վերցնում է իր ձեռքից, ասում է չհամարձակվես, դու ոչ մի կոպեկ քո աշխատավարձից ծախսես, հա։ Իհարկե, էլի չեմ ուզում պատկերացնել, որ կարող է միասին են որոշում ծախսել, դա լրիվ ուրիշ հարց է, հա, այլ հենց պատժի նպատակ, հիմնական պատժելու համար է սա արվում, եւ մյուս տեսակը, 5-րդ տեսակը կանանց նկատմամբ բռնություն, դա վնասակար այդ ավանդույթներն են, որը մեր մոտ տենց շատ չի, բայց կան երկրներ, որ օրինակ կանանց հենց կանանց նկատմամբ, օրինակ սեռական օրգաններն են, հա, կտրում, վնասում, այս եւս կանանց նկատմամբ կամ գենդերային բռնության տեսակ է։ Ամենավերջում դուք տեսնում եք մի հատ էլ տեսակ, անտեսումը, որը կանանց նկատմամբ հատուկ չի, բայց ես հատուկ եմ ստեղ դրել, որովհետև ինքը վերաբերում է նաև միայն երեխաներին, տարեցներին եւ հաշմանդամություն ունեցող անձանց։ Ինչ է անտեսումը, հա, որ այս մարդիկ ունեն պահանջմունքներ, հա, որ լողացնեն իրանց, ուտելիք տան իրանց, հա, նույն տարեցը կամ հաշմանդամություն ունեցող մարդը, օրինակ, ինչ որ մեկը օգնի, նույնը երեխան, հա, որ դուրս գան, օրինակ, ման գան, հա, ինչ որ մեկը օգնության կարիքը միշտ ունեն։ Ու այս մասով անտեսումը, որ հատուկ, օրինակ, ասում եմ, չեմ լողացնելու քեզ, այ այտենց քեզ պատժում եմ, հա, կամ կենթանիք հաց չեմ տալու քեզ, որ հատուկ չեմ տալու, որ դու վատանաս, ուշքդ գնա, թուլանաս, մահանաս, այ այս եւս բռնության տեսակ է, բայց սա հենց կանանց բնորոշ չի, սա ավելի ես դրել եմ, որովհետեւ այ այս խմբերին է բնորոշ։ Մենք խոսեցինք ընտանեկան բռնությունից, հա, ու խոսեցինք, որ ինչն է սրա գենդերային հիմքը, գենդերային հիմքը նա որ կանանց նկատմամբ է, հա, այս բռնությունը, ընտանեկան բռնությունը հիմնական կնոջ նկատմամբ է լինում։ Դեպքերի 90%-ից ավելին, այդ թվում եւ Հայաստանում մեր վիճակագրությամբ ընտանեկան բռնության տուժում են կանայք եւ ոչ թե տղամարդիկ։ Այո, դու կարող եք ասել, ես տենց դեպք գիտեմ, որտեղ կինն է տղամարդուն ծեծում, կարծեմ մասնակիցներից մեկն էլ մեջ բերեց տենց դեպք, այո, լինում են, բայց 100-ից 90-ը կինն է տուժողը, կնոջ նկատմամբ է լինում բռնությունը եւ միայն 10%-ում է, որ տղամարդկանց նկատմամբ է լինում։ Դրա համար սա ավելի կանանց նկատմամբ բռնության, հա, դաշտում է քննարկում ընտանեկան բռնությունը։ Տղամարդը կիրառում է բռնություն իր կնոջ նկատմամբ, իշխանության հաստատման եւ վերահսկողության նպատակով։ Այսինքն փորձում է վերահսկի իր կնոջը, հա, ու այս վերահսկողություն դուք ասեք կարող է լավ բան է, հիմա ուզում եմ մարտվել։ Սա նորմալ չի, հա, սա ոնց հա արդեն նշեցի դրսևորվում է ֆիզիկական, հոգեբանական, սեռական, տնտեսական բռնության ձևերով։ Եվ սա իշխանության հաստատման մի ձև է դիտարկվում։ Ես ուզում եմ, որ մենք շատ կարևոր մի բանի մասին խոսենք, ընտանեկան բռնության մասին խոսելիս։ Դա 3 փուլերն են, հա, երբ խոսում ենք ընտանեկան բռնության մասին։ Այդ լարվածությունն է, բռնությունն է եւ մեղրամսի փուլն է։ Ինչ է սա ենթադրում, հա, որ ցանկացած բռնություն, որ նայում ենք ընտանիքի ներսում, այս 3 փուլերով անցնում է։ Սկզբում լինում է լարվածություն, այսինքն ճաշը լավ չես սեփել, հարթուկը լավ չես արել, երեխուն շուտ ես քնացրել, երեխուն ուշ ես քնացրել, դասերը լավ չեք արել, օրինակներ եմ, հա, բերում լարվածության։ Հետո գալիս է հենց բռնությունը, այսինքն ծեծը, չգիտեմ, այլ ինչ վնասված կարող է լինել, հա, ինչ ձևով կարող է արտահայտվել։
դա կարա լինի օրինակ դուռը փակել կնոջ վրա թողել գնալ, հա, հենց բռնության ակտն է լինում եւ դրան հաջորդում է մեղրամիսը։ Պատահական չի այս բառը, հա, մեղրամիսը որն է, ամուսնության հաջորդ 1 ամիսն է, չէ, որ ամուսնանում են զույգերը, այդ հաջորդ 1 ամիսը մեղրամիսի փուլն է իրանց մոտ։ Այն որ լավ ամեն ինչ, հա, սիրով են, հարգում են իրար։ Այս մեղրամիսը նաև լինում է բռնության ենթարկված եւ ենթարկողի միջև։ Ինչ է լինում, հա, բռնություն կիրառողը, տղամարդը հիմնական ասում է, վայ, ես ինչ արեցի, էլ կյանքում քեզ մատով չեմ կպնի, արի բարի շենք, էլ սենց բան չի լինի, նվեր ա նվիրում, ծաղիկներ ա նվիրում, գնում ա, չգիտեմ, եթե գնացել է իր պապայի տուն այդ կինը, գնում պապայի տնից բերում ա, ասում ա, չէ, ես չեմ կարա, ես կգժվեմ, կմեռնեմ առանց քեզ։ Մեղրամսի փուլում, երբ մենք խոսում ենք կնոջ հետ ու ասում ենք բաժանվի, ինքը լավը չի, չգիտեմ, ես քեզ կօգնեմ, ինքը չի բաժանվել, որտեղ ինքը մեղրամսի փուլում է։ Այս այն փուլն է, երբ բոլոր կանայք մտածում են, որ սա վերջի անգամ էր, հաստատ էլ իմ վրա մատ չի ձեռք չի բարձրացնելու։ Բայց ցավոք սրտի հենց ընտանեկան բռնության առանձնահատկությունը կանում է նրան, որ ինքը կրկնվելու է։ Ինքը մի անգամյա ակտ չի, հա, մի անգամ չի, որ մի հատ խփեց, բարիշեցին ամեն ինչ անցավ գնաց, հա, ինքը անպայման նորից է կրկնվելու։ Ինչ որ հարցեր ունեք այս լարվածություն, բռնություն եւ մեղրամսից, հա, կամ եթե ինչ որ դեպքեր գիտեք, կարող եք հիմա մտովի հիշել, հա, օրինակ որ վայ էլ մատ ձեռք չեմ բարձրացնի քո վրա, մատով քեզ չեմ կպնի, հա, որ այդ տիպի բաներ են ասում։ Բայց հետո ցավոք սրտի նորից գալիս է էլի այդ լարվածությունը, բռնությունը, հա, հետո էլի մեղրամիսը, այսինքն անընդհատ այս փակ շղթա է, այսպես ասած, ինքը անընդհատ կրկնվում է փաստորեն, էլի սենց կռուգով գնում է ժամացույցի սլաքի պես։ Մի քանի կարևոր բան եմ ուզում ասել, որ ընդհանրապես ինքը տարածված հանցագործություն է աշխարհում, հա, կանանց նկատմամբ բռնությունը։ Եվ ցավոք սրտի ամուսնությունների 25-ից 50%-ում կա ընտանեկան բռնություն։ Հայաստանում, եթե նայենք մեր երկրում, ամեն 4-րդ ընտանիքում կա բռնություն։ Այս պաշտոնական վիճակագրությունն է, հա, ամեն 4-րդ ընտանիք ասում է, որ կինը կամ երեխան ենթարկվում է բռնության։ Ու ոնց խոսեցինք, հա, ինքը կապված չի կրթության, ինչ որ հարուստ լինել, աղքատ լինելու հետ, հա, կապ չունի այդ ամեն ինչը, բռնություն կա ամեն ընտանիքում։ Ոնց խոսեցինք, հա, 90-ից 95%-ը կանայք են հիմնականում բռնության ենթարկվում։ Ես ուզում եմ, որ մենք հստակ տարբերակենք, հա, բռնությունը կանանց նկատմամբ կոնֆլիկտից։ Ինքը ջղայնություն չի, ինքը ոնց ասեմ, լեզվակռիվ չի, ինքը ուժի եւ վերահսկողության հաստատումն է կնոջ նկատմամբ, հա։ Այդ ոնց է կոնֆլիկտում երկու ուժերը հավասար են։ Ես գոռացի, ինքը գոռաց, ես ջղայնացա, ինքը ջղայնացավ, ես ձայնս բարձրացրեցի, ինքը բարձրացրեց, հա։ Մենք հավասար ենք։ Այսինքն ես էլ եմ գոռում, ինքն էլ է գոռում։ Բռնության դեպքում մի կողմը ցածր է, մյուս կողմը բարձր է, ու գոռում է, այս մեկը չի կարողանում ընդհանրապես պատասխանել, հա, ու ինքը մշտապես այս ճնշվածն է։ Սրանով է տարբերվում ջղայնությունը կամ կոնֆլիկտը բռնությունից։ Ընտանեկանանց նկատմամբ, հա, այս բռնության դեպքերը, որ մենք խոսում ենք բոլոր, սրանք բռնության դեպքեր են, սրանք կոնֆլիկտ չեն։ Կամ ընտանեկան կոնֆլիկտ, հա, երկուսը իրար վրա գոռում են, իրար չեն հասկանում, իրար նկատմամբ բռնություն են նաև երբեմն իրար, բայց հավասար են իրանք։ Իսկ ընտանեկան բռնությունը կանանց նկատմամբ մեկը ցածր է, կինը ցածր է, տղամարդը անընդհատ բռնություն է կիրառում իր նկատմամբ։ Մենք ունենք չաթում գրված, որ նման դեպք եղել է քրոջս հետ 6 տարի դիմանալուց հետո երեխաներին վերցրեց ու փախավ տնից։ Շնորհակալություն, որ կիսվեցիք, իրականում, այո,
դեպքերը լինում են ու երբ նայում ենք մեր շուրջ բոլորը, ցավոք սրտի մեր հարազատներն են շատ հաճախ, մեր շատ կպնող մարդիկ են, որ տեսնում ենք, որ իրավիճակները շատ տարբեր են ու շատ կարևոր է ցանկացած իրավիճակում ուղղակի օգնել ու աջակցել այդ մարդուն, որովհետև ես ինչպես նշեցի, հասարակությունը տեղով մեկ քարկոծում է այս մարդկանց, տեղով մեկ ասում է դու ինչ կին ես, որ լավ կին լինեիր, ասենց չէր լի քո մոտ, այ որ դու խորամանկ լինեիր, խելացի լինեիր, քո ամուսինը քեզ չէր ծեծի, այս շատ է, դրա համար մի հատ է որ մենք ենք այս ձև մտածում, մի հատ է որ մենք ենք ասում դու ես մեղավոր, այս շատ ավելի վնասակար եւ վատ կարող է լինել կնոջ համար, քան ամբողջ հասարակությունը։ Եվ նորից եմ կրկնում, պետքա գա պահը, երբ կինը հասկանա, որ պետքա դուրս գա այդ ընտանիքից։ Ինչքան է մենք ասենք, ես քեզ կօգնեմ, ես քեզ կպահեմ, ես փող կտամ, չգիտեմ, չի անելու, մինչև որ ինքը չհասկանա, որ վերջ, ներում, մեկում չկա այս բռնությանը։ Էդ էլ ժողովուրդ ջան, էլի գալիս է մեր դաստիարակությունից, որովհետև փոքր տարիքից դաստիարակում են, որ մի անգամ պետք է ամուսնանաս, չպետք է բաժանվես, բաժանված լինելը լավ բան չի, այսինքն այս ամեն ինչը էլի մենք գալիս է մեր, այսպես ասած, մտածողությունից։ Այո, մենք խոսեցինք սրա մասին, որ շատ հաճախ ընտանեկան բռնությունից տուժում են երեխաները, այդ ընտանիքի, իրենք կարան չմասնակցեն այդ բռնությանը, չտենան անգամ այդ բռնությունը, իրանց նկատմամբ չգիտեմ, բայց իրանք տուժում են դրանից այդ ընտանեկան մթնոլորտի պատճառով։ Մենք խոսեցինք, որ ոչ մի կին մեղավոր չէ բռնության համար եւ ուզում եմ հստակ ասել, որ նենց չի, որ այս կանեք թույլ են, անօգնական են, չէ, ուղղակի իրանք հայտնվել են այդ իրավիճակում։ Հաշմանդամություն ունեցող անձինք ռիսկային են բռնության նկատմամբ, մենք օրինակ նախորդ անգամ պատմություն լսեցինք բռնության մեր մասնակիցներից մեկից, որ կինը ձեռք էր բերել հաշմանդամություն ու իր նկատմամբ բռնություն էր լինում ամուսնու եւ ընտանիքի մյուս անդամների կողմից, Սա շատ կարևոր է, որովհետեւ հաշմանդամություն ունեցող անձինք միշտ չէ որ կարողանում են խոսել բարձրաձայնել իրենց նկատմամբ կիրառվող բռնության մասին, դրա համար շատ ավելի ուշադիր պետք է լինենք։ Եվ սրա մասին է խոսեցինք, որ կան շատ տարբեր գործոններ, թե կանեք ինչի չեն լքում բռնարարին, կան չեն դիմում ոստիկանություն, Ես բացատրեցի, որ դրանք գալիս են փոքր տարիքից, երբ աղջկան ասում ես, մի անգամ պետք է ամուսնանաս, չպետք է բաժանվես, երբ այդ աղջկան ծեծում են տանը, այն պուճուրիկ աղջկան, ինքը տեսնում է այդ բռնությունը ամեն օր, այսինքն շատ այլ գործոններ են ազդում նրա վրա, թե ինչինքը չի թողում գնում բռնարարին կամ չի դիմում ոստիկանություն։ Մենք խոսեցինք, սրա մասին է, որ բռնարարները ալկոհոլից կախվածություն ունեցող անձիկ չեն, նրանք ես նշեցի, որ մենք միշտ ասում ենք հիվանդ է, վայ, հաստատ ինքը ինչ որ խնդիրներ ունի, որ սենց կնոջ նկատմամբ բռնություն է, ենթարկում, չէ։ Ես ձեզ հավատացնում եմ, որ ոչ մեկը, մեծ մաս, 99%-ը adekvat, ամեն ինչը հստակ գիտակցող բռնարարներ են եւ նաեւ աշխատավայրում են օրինակ շատ սիրված եւ հարգված լինում, ես այդ միտումն եմ ցավոք սրտի նկատել, բայց գալիս են տուն եւ ոնց որ են թույլ օղակը կինն է եւ երեխաները։ Մյուս բանը, որ ուզում եմ խոսեմ, որ խմբերի նկատմամբ, այս կանանց տարբեր խմբերը եւ բռնությունը, մենք կարող ենք սրա մասին մի փոքր ուղղակի 2 րոպեով ուզում եմ ասեմ, չնայած որ Անահիտը նշեց թույլ են ներկայացնում, բայց ցավոք սրտի, մենք ունենք խոցելիության որոշակի ռիսկեր ու այս մասով օրինակ փախստական կամ տեղահանված կանայք կարող են բռնության ենթարկվել, կարող են սեռական ոտնձգության ենթարկվել օրինակ հաշմանդամություն ունեցող կամ կինը կամ երեխան եւ ցավոք սրտի մենք այս դեպքեր ունեցանք նաեւ Հայաստանում 2011 թվականին Նուբարաշենում գիշերօթիկ կար, որտեղ հաշմանդամություն ունեցող երեխաներ էին
ոնց որ 24 ժամյա այդ խնամքն էին ստանում, շուրջօրյա խնամք էին ստանում եւ հայոց լեզվի եւ պատմության ուսուցիչը պարբերաբար ենթարկում էր սեռական բռնության այդ դպրոցի երեխեքին։ Եվ երեխեքը ուղղակի չէին հասկանում, թե ինչ է իրանց հետ կատարվում, թե նորմալ չի էս ամեն ինչ եւ չէին խոսում դրա մասին։ Խոսքը վերաբերում է էլի աղջիկների մասին, տղամարդ ուսուցչի կողմից, ու որքան էլ մենք չենք ուզում լրացուցիչ խոցելություն տալ խմբերին, բայց այնուամենայնիվ հա շատ կարևոր է, որ մենք նաև եթե օրինակ աշխատում ենք ինչ-որ տեղ, որտեղ կան տարբեր խմբերի մարդիկ, ուշադիր լինենք եւ հավատանք իրանց ասածներին, որ մարդիկ օրինակ բարձրաձայնում են բռնության մասին։ Ես ուզում եմ օրենքից խոսել, այդ վարչաիրավական մեխանիզմներից, մենք ունենք ընտանիքում բռնության կանխարգելման եւ ընտանիքում բռնության ենթարկված անձանց պաշտպանության մասին օրենք, ընտանեկան բռնության մասին օրենք ունենք։ Եվ այս օրենքը պաշտպանություն է տալիս բռնության ենթարկված անձանց, բայց շատ կարևոր է, որ այդ անձը դիմի ոստիկանություն, այսինքն եթե գնա ինչ-որ չգիտեմ սոցապին ու ասի ինձ պաշտպանեք, բնականաբար սոցապը ոչ մի բան չի անելու։ Շատ կարևոր է, որ անձը, որ ենթարկվում է ընտանեկան բռնության, ընտանիքի ներսում դիմի ոստիկանություն։ Երբ դիմում է ոստիկանություն, ոստիկանությունը կարա այս բաները կիրառի, սրանք կոչվում են պաշտպանական, այսինքն պաշտպանելու միջոցներ, ոնց որ ինչ որ լրացուցիչ բաներ ան։ Օրինակ նախազգուշացումը, որ կանչում է բռնարարին, այն մարդուն, որ կիրառել է բռնությունը, ու ասում է, «Էլ բռնություն չկիրառես», խոսում է իր հետ, բացատրում է։ Եթե այդ խոսալ բացատրելը չի օգնում, կա անհետաձգելի միջամտության որոշում, որը մի քանի օրով, մինչև 21 օր ժամանակ, օրինակ ասում է, որ այս բռնարարը պետք է այդ ընտանիքից գնա, հանում են այդ բռնարարին այդ տնից, կամ ասում են, օրինակ ինքը պետք է 100 մետր չմոտենա այս կնոջը ու իր երեխեքին, իրավունք չունի զանգի, եթե ինքը խախտում է, արդեն իր նկատմամբ պատիժ է կիրառվում։ Եթե այս ոնց որ երկուսն էլ օգտագործում, կա նաև երրորդ միջոցը, որը կոչվում է պաշտպանական որոշում, որը կայացնում է դատարանը մինչև 6 ամիս ժամկետով։ Ինչ է սա ենթադրում, որ 6 ամիս կարա ստիպի, որ բռնարարը էլի ընտանիքից գնա, տուն չգա, այսինքն այդ տան մեջ համատեղ չապրեն, կամ չզանգի, չգնա աշխատանքի վայրը այդ կնոջ, չշփվի այդ երեխեքի հետ, ու նկատմամբ էլի այդ բռնությունը տեղի է ունենում, չզանգի, նամակներ չգրի այդ մարդուն, չմոտիկանա իրան։ Այս օրենքը ընդունվել է 2017 թվականին ու այս միջոցները, այսպես ասած, թույլ է տալիս պաշտպանել կանանց։ Եթե ոնց որ բայց դիմեն ոստիկանություն եւ նաեւ կանայք պետք է իմանան, որ պետք է պահանջեն, որ այս միջոցները կիրառվեն իրանց պաշտպանելու համար։ Այսինքն այսօր մենք ունենք որոշակի մեխանիզմներ, որոնք իհարկե կատարյալ չեն 100%-ով միշտ չի, որ աշխատում են, բայց այնուամենայնիվ այս մեխանիզմները կան եւ շատ կարեւոր է, որ մենք գոնե իմանանք եւ նաեւ եթե կլինեն տենց դեպքեր կանանց, որ լսել ենք այդ դեպքերի մասին, իրանց ասենք, որ դիմեք ոստիկանություն։ Բայց նաև ուզում եմ այս թեժ գծերը ձեզ ցույց տալ, այս երկու համարները եւ խնդրել ձեզ մոտ գրեք, գրանցեք։ Առաջինը ընտանեկան բռնության դեպքերով է 099 88 78 08 հեռախոսահամարն է, որը կանանց աջակցման կենտրոն է կոչվում։ Այս կենտրոնը տրամադրում է իրավաբանական, սոցիալական, հոգեբանական աջակցություն, նաև իրանք ունեն ապաստարան, որ կինը կարա գնա, այնտեղ մինչև 6 ամիս ապրի, պաշտպանված լինի, էլի բռնարարից։ Իհարկե, այս ապաստարան չեն տանում բոլորին, տանում են միայն այն դեպքերում, երբ օրինակ իր կյանքին վտանգ է սպառնում, եթե գնահատում է մասնագետը ու տեսնում է, որ շատ վտանգավոր դեպք է։
Այս մի համարն է ընտանեկան բռնության դեպքերով, հա 88, 78, 08, 099 եւ սեռական բռնության դեպքերում, եթե էլի հա կլսեք, որ ինչ որ մեկին նկատմամբ ոտնձգություն ա եղել, այսինքն հենց պարտադիր չի, հա, բռնաբարության դեպք լինի, բայց եթե սենց դեպքերը սեռական բռնության կլսեք, էլի տրամադրեք այս մյուս համարը ստեղ են, հա, կա իրավաբան, հոգեբան, սոցիալական աշխատող, որ էլի կօգնեն 077 99 12 80, այս էլ մյուս համարն է, որ կամ պարտադիր չի, հա, հենց կինը զանգի, դուք կարաք զանգեք, օրինակ ինչ-որ հարցեր ունենաք, տակ ու մասնագետները ձեզ պատասխանեն ու օգնեն։ Այս երկու հեռախոսահամարները հիշեք եւ գրանցեք ձեզ մոտ, եթե ոնց որ sense դեպքեր կլինեն, անպայման զանգեք։